ընդհանրապես խաղաղ ակցիա իրականացնելու պատճառով ընդհանրապես բարձրախոսով խոսելու համար մարդկանց բերման ենթարկեցին, իսկ մյուս անդամին բերման ենթարկեցին միայն նրա համար, որ լրատվողին հարցազրույց է տալիս։ Եվ այսպիսով մեր խաղաղակցիան ավարտում ենք, սակայն մենք շարունակել ենք մեր պայքարը, և հիմնականում մեր լուսանկարը հետևյալն է, որ Շուշին եղել է հայկական և կլինի հայկական, և այս 30 տարվա ընթացքում Շուշիում իրականացվել են կառուցապատումներ, և վառ ապացույցը կա հենց այս պաստառում։ Դուք մեկնաբան եք, այն ինչ առաջին նկարը։ Այո, ես մեկնաբան եմ, սա Սուրբ Պազանչեցուց եկեղեցին է, մինչև ազատագրումը, առաջինը, մինչև ազատագրումը, երկրորդը 30 տարվա ընթացքում, և արդեն այս վերջին պատերազմի ընթացքում ինչ ունենք։ Ինձ ես տեսնում եմ ծրագրի համակարգի մենք ավարտում ենք արդեն քաղաքացիական շնորհակալություն ուշադրության համար։ Ah, that's what